Շարունակում ենք հետևել գլխավոր զարգացումներին առաջին լրատվականի ուղիղ եթերում բարև ձեզ, տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը։ Եվրախորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը ժողովը 47 կողմ 10 ձեռնպատճառով Թուրքիայի վերաբերյալ զեկույց է ընդունել, որում անդրադարձ կա նաև Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Զեկույցն աջակցում է այդ կարգավորմանը իշխա հաշտեցման տարածաշրջանային կայունության և անվտանգության և Թուրքիային հորդորում է ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Թեմայի շուրջ կլսենք թուրքագետ Նելի Մինասյանին, բարև ձեզ Տիկին Մինասյան, հասկանանք ինչու է Եվրախորհրդանը կրկին բարձրացնում Թուրքիայի առջև հայոց ցեղասպանության հարցը։ Ուրեմն պետք է դիտարկել այն գործընթացների շրջանակներում, որոնք որ տեղի ունեցան վերջին ըստեյության օրերի ընթացքում, սկսած ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից վերջին և դրան նախորդող ժամանակաշրջանում, երբ որ Թուրքիայի ղեկավարը սկսեց կրկին խոսել Թուրքիայի Եվրամիության անդամակցության գործընթացի մասին, ու կարելի ասել Էրդողանը արդեն երկրորդ անգամ այսպես շանտաժի, հա, լեզվով էր կարծես թե խոսում կրկին Եվրամիության հետ։ Նշեմ, որ առաջինը դա 2015 թվականն է, երբ որ փախստականների խնդիրներ օգտագործում եւ փորձում էր հասնել Թուրքիայի անդամ Եվրամիությանը Թուրքիայի անդամակցությանը, իսկ այսօր ով փորձում է դա օգտագործել որպես այդպիսին Շվեդիայի ՆԱՏՕ-ի անդամակցության խնդիրը։ Տեսեք, բավականին հետաքրքիր պատկեր է ստացվում։ Էրդողանը ըստ էության եւ ընդհանրապես թուրքական քաղաքական էլիտան շատ լավ հասկանում են, որ Եվրամիության անդամակցության գործընթացը համենայն դեպս տեսանելի ժամանակաշրջանում ուղղակի անհնար է։ Սկսած նրանից, որ Եվրամիության երկրները մի շարք պահանջներ ունեն Թուրքիայի հետ կապված, մասնավորապես ժողովրդական, ժողովարացման, մարդու իրավունքների, այլ չասեմ, որ կան բանտերում մարդիկ, քաղաքական բանտարկյալներ, որոնց պահանջում է Եվրամիությունը հենց ազատ արձակել, ու դրանց շարքում ամենաառաջինը Օսման Քավալան, որի հետ կապված Եվրամիությունը, Եվրամիության խոշոր երկրները մեկ անգամ չէ, որ հա նման ինչ-որ փաստաթուղթ են ընդունել ու դիմել են Թուրքիայի ղեկավարությանը, որպեսզի նա կատարի այդ բաները։ Այսինքն սա առաջին։ Երկրորդ կարևոր հանգամանքը նրանում է, որ Թուրքիան այս փուլում փորձում է Եվրամիությունից, այսպես ասեմ, պոկել մաքսային միության վերա, այսպես թարմացման, այո, համաձայնագիրը, եւ առանց վիզաների տեղաշարժի, ուրեմն մասին համաձայնագիր։ Տեսեք, գուցե առաջինին կարողանան հասնել, որտեվ դա իմ կարծիքով ձեռնտու է նաեւ Եվրամիությանը, այստեղ իհարկե տարբեր շատ երկար կարելի է խոսել, բայց տնտեսական ոլորտը այն ոլորտն է, որը որ հնարավոր է հասնել, ինչ որ փող, այսպես երկշահավետ համագործակցություն։ Այո, իհարկե, բայց նույն դուք նշեցիք այդ հայտարարությունից հետո նաև նշվեց, որ առանց վիզաների ռեժիմ էլ սպասելի չի Թուրքիայի և Եվրամիության միջև, համենայն դեպս տեսանելի ապագայում, այնտեղ նշվում է 2024 թվականը, բայց ես համոզված եմ, որ դա շատ ավելի երկար ժամանակաշրջանի մասն է խոսքը, ուղղակի հնարավոր չէ։ Մեծ ցեղասպանության ճանաչման հարցը կրկին եւ ԵՄ-ն փորձում է որպես գործիք օգտագործել Թուրքիան ԵՄ անդամակցության համատեքստում։ Տեսեք, դա միշտ էլ այդպես գործիք օգտագործվել է Էության մեջ, եթե մենք ուղղակի այսպես փաստաթղթերը դիտարկենք։ Եվրամիությունը Թուրքիային միշտ էլ առաջ է քաշել անդամակցության հետ կապված մի քանի կարևոր նախապայմաններ։ Այդ նախապայմաններից առաջինը եղել է ժողովրդավարացման, մարդու իրավունքների պաշտպան եւ ընդհանրապես բարեփոխումները այդ մեծ փաթեթ։ Դա, այսինքն, որպեսզի Թուրքիան եւ ընդհանրապես ցանկացած Եվրամիության անդամակցությանը հավակնող պետություն, որպեսզի համապատասխանի Եվրամիության չափանիշներին։ Իհարկե, այստեղ կարելի է մի փոքր վերապահումով մոտենալ, որտեւ ամեն դեպքում առաջնային տեղում միշտ քաղաքական գործոնն է։ Երկրորդը եղել է քրդական խնդիրը, որը միշտ կրկին Եվրամիության երկրների կողմից միշտ օգտագործվել է, եւ երրորդը, այո, հայոց ցեղասպանության ճանաչման խնդիրն է։ Եվ սա այն հիմնական լծակներն են, որոնք որ
Եվրամիությունը փորձում է ճնշել, այսպես ճնշումներ գործադրել Թուրքիայի վրա։ Շատ կարևոր է հասկանալ, սա արդյոք նաև մեսիջ է Հայաստանին ուղված, որովհետև վերջին շրջանում Հայաստանը միջազգային հարթակներում այդ օրակարգի մասին չի խոսում, հասկանալիորեն դա պայմանավորված Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացով։ Գիտեք, ես համաձայն չեմ այդ դիտարկման հետ, որ Հայաստանը միջազգային հարթակներում խոսում է ցեղասպանության մասին կամ մեծ բան կարողանում էր անել, եթե անգամ խոսում էր, հա, զուտ քաղաքական արդյունքի տեսանկյունից ինչ արդյունք է արցանագրել Հայաստանը այսքան տարիների ընթացքում, կրկնում եմ, եթե խոսում է կամ չի խոսում, եթե նաև արտաքին քաղաքական ուղղության առաջնահերթություններից, գերակայություններից է։ Տեսեք, սովորաբար մենք դա հասկանալի է մեր տեսանկյունից, մենք ինչ ենք դարձրել աշխարհի արտաքին քաղաքական այսպես գերակայություն ներից մեկը, այո, բայց նաև արտաքին քաղաքականության մեջ պետք է ի վերջո այդպես ամփոփում կատարել, գոնե ինչ-որ մի ժամանակաշրջանը մեկ։ Օրինակ, եթե մենք պայմանականորեն ընդունենք 2018 թվականը, մենք այդ արդյունքում այս հարցի հետ կապված ինչ արդյունքների ենք հասել, դա որքանով է նպաստել Հայաստանի հենց նույն արտաքին քաղաքականության այսպես դիվերսիֆիկացմանը, որքան ինչ օգուտներ է մեզ բերել, ինչ գործիքակազմ է մեր ձեռքին եղել, այստեղ թերևս ամենակարևոր խնդիրը պետք է դիտարկել այն հարցության մեջ, որ ոչ մի պետություն էության մեջ չի ընդունել հայոց ցեղասպանությունը, որովհետև դա եղել է մեր քաղաքականության արդյունքը կամ դա մենք ենք, հա, մենք ենք հասել դրան, այլ բոլոր պետությունները դա ընդունել են իրենց շահերից, իրենց քաղաքական օրակարգերից ելնելով, հետևաբար մենք միշտ էլ կտեսնենք այդ խնդրի ինչ որ միտեղ շահարկման, անկախ նրանից Հայաստանը դրա մասին խոսում է, չի խոսում։ Դուք ասացիք, չէ՞, հիմա Հայաստանը չի խոսում այդ մասին, հասկանալի պատճառներով չի խոսում։ Իհարկե դա չի նշանակում նաև միաժամանակ, որ օրինակ հաջորդ փուլում Հայաստանը չի խոսելու։ Դե Ավստրիայում Արադ Միրզոյանը Շալենբերգի հետ հանդիպմանը խոսելով հայ-թուրքական գործընթացից ասաց, որ պայմանավորված Թուրքիայի ընտրություններով, քարոզաշավով որոշակի դադար կար հայ-թուրքական գործընթացում հարաբերությունների կարգավորման։ Հիմա ակնկալիքներ ունեն նոր փուլի։ Դա որքանով է հնարավոր, եթե հաշվի առնենք նաև այն արտաքին զարգացումները, որոնք կան թե Թուրքիայի շուրջ, թե Հայաստանի հարավային Կովկասի, դրանք անպայման իրենց ազդեցությունը թողնում են ցանկացած գործընթացի վրա։ Այդուն ռուս-թուրքական հարաբերություններում արկախութերը։ Իհարկե։ Տեսեք, ես միշտ էլ ասել եմ, որ առաջիկայում ուղղակի տեսանելի չի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ինչ-որ ամբողջական նկատի ունեմ։ Ամբողջական, իհարկե, նկատի ունեմ։ Կարող են լինել ինչ-որ առանձին զարգացումներ, բայց մենք ինչպես տեսնում ենք, այդ զարգացումներն էլ չկան։ Այսինքն պայմանավորվում կամ եթե կան, դրանք այնքան դանդաղ են ընթանում։ Ու իր միջալուց ասեմ, դրանք ուղղակի կարելի է արագ կազմակերպել, եթե Թուրքիան ունի։ Ունեն երրորդ երկրների քաղաքացիներ, ճանապարհ բացել։ Այո, եւ այլն։ Այսինքն այստեղ պարզ է, որ հայկական կողմը նման դիրքորոշումներով պետք է հանդես գա, նման հայտարարությունները, բայց մենք Թուրքիայից ոչինչ չենք լսում։ Այսինքն, այստեղ կա երկու կարևոր հանգամանք։ Առաջինը, որ Թուրքիայում այնպիսի իրավիճակ է ստեղծված, առաջին հերթին տնտեսական ճգնաժամային իրավիճակը, որի պայմաններում թուրքական ղեկավարությունը այս խնդիրներն է փորձում լուծել մանավանդ ընտրվելուց հետո, որտեղ խոստումներ է տվել, եւ ինքը ուղղակի ժամանակ չունի, իր համար այս խնդիրը կարևոր չի։ Եվ երկրորդ, այ շատ տեղին նշեցիք, արևմուտքի հետ հարաբերությունները, Ռուսաստանի հետ հարաբերությունները եւ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը միշտ էլ եղել է այս ամբողջ գործընթացի մաս։ Եվ Թուրքիան կձգձգի այնքան, միչեւ որ ինքը դրանից ինչ-որ օգուտներ կստանա ուղղակի։ Հիմա շատ կարևոր զարգացումներ աշխարհում, Ռուսաստանը դուրս եկավ հացատիկի գործարքից եւ դրանից ընդհանրապես 1 օր անց ռմբակո
կարկոցեց այն ավանգիստներն ուկրաինական, որոնցով տարածվում էր տոնաներով հացատիկ։ Սա ընդհանրապես իրավիճակում առկա ինչ փոփոխություն կարող է մտցնել, որովհետև շատերը նույնիսկ խոսում են այս համատեքստում թուրք-ռուսական հնարավոր կոնֆլիկտի, ռազմական կոնֆլիկտի մասին, որովհետև Թուրքիան շատ կարևոր, այսպես ասած, շահեր ուներ այս գործարքից, նա միջնորդն էր ըստեյության այս ամենին եւ դրանով նաեւ իր քաղաքական կշիռները բարձրացրել աշխարհում։ Ինչ զարգացումներ կարող ենք սպասել։ Իսկապես Թուրքիան միջնորդ է եւ դա այսպես ձեռնտու միջնորդ է բոլոր կողմերի համար, այդու նաեւ Թուրքիայի ու անձամբ հենց նախագահ Էրդողանի համար, որտեւ ինքը դրանից աշխատում էր նաեւ գումարներ։ Բայց դա հասկանալի էր, չէ՞, որ Թուրքիան որքան էլ որ միջտորթական ջանքեր գործադրի, միևնույնն է նա չի կարող այս կոնֆլիկտի մեջ խոշոր խաղացող լինել։ Դրանք այն փոքր կետերն են, հա, որը որ տեղ է, որտեղ նա կարող է գործողություն ծավալել, բայց գլոբալ առումով բնականաբար Թուրքիան չի կարող այդ միջնորդական այդ ամբողջ ուրեմն ջանքերը քաղաքականությունը իր վրա վերցնել, թեև դա նրան ոչ մեկ չի էլ տա էության մեջ։ Հացահատիկային գործարքը, այստեղ եթե մենք զուտ հումանիտար տեսանկյունից դիտարկենք ու զուտ որպես քաղաքական տեսանկյունից դիտարկենք, իդեպ ասեմ, ռուսական կողմից կային դեռևս ավելի վաղուց անընդհատ այդպես ինֆորմացիա էր տարածվում, որ ռուսական կողմի հետ ձեռք բերված համաձայնությունները հաշվի չեն առնվում, խախտվում են եւ այլն եւ այլն։ Այսինքն դա ենթադրելու է, որ այո, ամեն ինչ տանում է դրան, որ հացահատիկային գործարքը ինքը Ռուսաստանը կխզի այդ գործարքը։ Հակաստանից Էրդողանը հակառուսական որոշակի քայլեր արեց, թե ոչ, նկատենք եւ ուղարկելով Ազովի։ Չէ, դա դրա հետ կապ չունի, իհարկե դրա հետ կապ չունի։ Դրանք կարող են ինչ-որ փոքր բաներ են, որոնք օգտագործվեն, այսպես լրացիչ քաղաքական դիվիդենդների համար, բայց այստեղ խնդիրները շատ ավելի խորքային են եւ դա կապ չունեն։ Տեսեք, ես ուղղակի մի քանի բանը նշեմ։ Ուրեմն նախ Ռուսաստանը ինքը բնականաբար փորձում է նաև այլընտրանկային ճանապարհներ գտնել այս գործարքների համար եւ Չինաստանի հետ ստորագրել է հրամանագիր, որով աշխատանքներ են սկսվել հացահատիկային, նոր հացահատիկային, այսպես գործարքի մասին ռուս-չինական համագործակցության համապատկերը։ Այլընտրանքային։ Այլընտրանքային, այո։ Սա առաջին կարևորն է, դեպ ասեմ, նույն տրամաբանության մեջ է տեղավորվում նաև այն, որ ճիշտ է շատ խոսվեց, որ Թուրքիայում ռուսական գազային հաբ ստեղծվի եւ Էրդողանը ինքը նույնպես մեծ այսպես հա աշխատանքներ տարավ այս տեսանկյունից, բայց մենք տեսնում ենք, որ դա էլ չի ռեալիզացվում, եւ հակառակ դրան ռուսական կողմը խոսում է Իրանի տարածքում գազային հաբի ստեղծման մասին։ Այսինքն, այստեղ կա մի շատ կարևոր, այսպես նախադասություն, որն ամեն ինչ ասում է։ Թուրքիան հանդիսանում է ՆԱՏՕ-ի անդամ, եւ Թուրքիայի որևէ ղեկավար, այդվում Էրդողանը, երբևէ, այո, չի հայտարարել, որ իրենք դուրս կգան այդ ուրեմն կառույցից։ Այսինքն, ինչքան էլ Էրդողանը փորձի մանևրել Արևմուտքի ու Ռուսաստանի միջև, միևնույնն է, նա կանգնելու է ընտրության առջև, իսկ այդ ընտրությունը հաստատ լինելու է Արևմուտքի հաշվին։ Այստեղ կա նաև այլ ուղղակի զուտ օբյեկտիվ գործընթացներ, պատերազմի հետևանքով Ուկրաինայում այլևս այն չափերը չեն հացահատիկի, որը որ նախատեսում էր դուրս արտահանել։ Եվ վերջապես բոլոր կողմերը այսօր լայն գործնեություն են ծավալում Աֆրիկայում։ Եվ այս ամսվա վերջին 26-27, եթե չեմ սխալվում, աֆրիկյան մի շարք երկրների ղեկավարներ լինելու են Մոսկվայում։ Մենք գիտենք, որ հացահատիկային այդ գործարքի այդպես ամենակարևոր կողմը այն էր, որ իբրև հենց չզարգացած, այսինքն վատ պայմաններում գտնվող երկրներ, հենց այո, աֆրիկյան երկրներին պետք է ուրեմն տրամադրվեր այդ հացահատիկը, բայց բազմաթիվ հոդվածներ են տպվել, այդու նաև արևմտյան, որոնք բացահայտել են, որ այդ հացահատիկի շատ չնչին տոկոսներն իրականում բաժին հասնում էս երկրների։ Եվ տեսեք, այստեղ Ռուսաստանի նախագահը բնականաբար սա կդարձնի ամենակարևոր լծակը աֆրիկյան երկրների ղեկավարների հետ
բանակցություններում կամ ինչ-որ համաձայնությունների ձեռք բերելուն եւ ինչու՞ չենակ կարողանա այդ հացահատիկը օրինակ Չինաստանի միջոցով մատակարարել այս երկրներին։ Եվ ամփոփելով Տիկին Մինասյան, ինչպես ես նշեցի, ռուս նախկին գործող փորձագետներ, սպաներ եւ այլն հայտարարում են, որ չի բացառվում այն գոտիներում, որտեղ կան որոշակի կոնֆլիկտներ Թուրքիա եւ Ռուսաստանի, Սիրիայի հարավային Կովկաս, թեպետ դա այլ հարաբերական է, կարող է պայթել ռուս-թուրքական նոր պատերազմը։ Այս փուլում դուք դա հնարավոր համարում եք, թե ոչ։ Տեսեք, մենք երբ որ խոսում ենք ռուս-թուրքական հարաբերությունների մասին, նախ մենք պետք է դրանք դնենք ինչ որ տևողությունների մեջ, հա, ժամանակահատվածների մեջ, ինչ որ ժամանակահատվածների մեջ եւ ինչ որ կոնկրետ իրավիճակների հետ կապված, այսպես ինչ որ սցենարներ ուղակի քննարկեն։ Ընդհանրապես ես ինքս միշտ նշել եմ, որ Ռուսաստանը եւ Թուրքիան հանդիսանում են ռազմավարական մրցակիցներ, հակառակորդներ։ Հետեւաբար նրանք ինչքան էլ ինչ որ խնդիրների շուրջ համագործակցեին, դա խիստ ժամանակավոր բնույթ էր կրելու եւ բնականաբար այս բոլոր խնդիրները գլուխ էին բարձրացնելու։ Եթե մենք այս տեսանկյունից ենք դիտարկում, ապա ռուս-թուրքական բախումը իհարկե հնարավոր է, բայց դա ասել օրինակ այսօր է հնարավոր կամ չգիտեմ վաղը հազիվ թե, բայց այստեղ կա նաև երկրորդ կարևորագույն, այսպես, գործոնը, հա, ինչքան կխորանա այս իրավիճակից այն կողմ, Ռուսաստան արևմուտք, հա, հարաբերությունները, հակամարտությունը ավելի շուտ արճակատումը, եւ օրինակ շատ են խոսում վերլուծական դաշտում հնարավոր, հա, Ռուսաստան արդեն ուղակի ՆԱՏՕ բախման մասին, եւ ռուսները այս առումով նշում են, որ ՆԱՏՕ-ն ստեյության տեղավորվում է ռուսական անմիջական սահմանների մոտ, հա, եւ եթե մենք այս տեսանկյունից ենք դիտարկում, կրկին էլի իհարկե, որովհետեւ Թուրքիան այնպեսի աշխարհագրական դիրքում է գտնվում, որ եթե նման սցենար լինի, ինքը դրա մասնակիցներից մեկը չի կարող մնալ, որովհետև ՆԱՏՕ ռազմակայաններ, ռազմաբազաներ, այո, եւ այլն, եւ այստեղ շատ հետաքրքիր է, որ կան տարածաշրջաններ, որոնց համար ստեյության գնում է այդ պայքարը, օրինակ Սևծովյան ավազան, օրինակ հարավային Կովկաս, թե կուզում էր տարածաշրջանը եւ այլն։ Այսինքն կան շատ խորը հակասություններ, բայց որ ազդարարվի այս պահին հնարավոր է բախում, ես մի փոքր վերապահումով կմոտենամ։ Այստեղ մի շատ կարևոր դիտարկում կատարեմ, դա վերաբերում է Հայաստանին։ Այս Հայաստանը այս ստեղծված իրավիճակում պետք է հնարավորինս կարողանա օգտագործել իրադրությամբ պայմանավորված տրված հնարավորությունները եւ փորձի ավելի զարգացնել իր այսպես հարաբերությունները, ինչ որ միտեղ կարևորությունը փորձի ավելի ընդգծել որ կողմերի։ Գիտեք, տեսեք, Հայաստանը որքան էլ որ մենք տեսնում ենք արևմուտքի այդ հարաբերությունների աշխուժացումը, բայց այդ հարաբերությունները դեռևս չեն տվել գետնի վրա արդյունքները։ Այսինքն դա վերաբերում է նրան, օրինակ, ինչ ռազմական օգնություն կարող է արևմուտքը Հայաստանին տրամադրել կամ ինչ անվտանգային ճարտարապետություն կառաջարկի եւ այլն։ Մենք այսպիսի բաներ չենք տեսնում։ Եվ մենք կարող ենք բերել նաեւ մյուս։ Մենք հապկանթամ ենք, մենք դա էլ պետք է աշխարհենք, ինչպես Թուրքիայի դեպքում։ Ես հիմա օրինակը բերեմ։ Ես շատ կարճ եթե հնարավոր։ Իհարկե, ես այդպես սպասում եմ, որ պետք է ասեք մենք հապկի անդամ ենք, բայց ես օրինակը կարող եմ բերել, օրինակ նույն Վրաստանի օրինակը։ Վրաստանը հապկի անդամ չի, բայց այդ բոլորը կարծես թե չի երևում այնտեղ։ Վրաստանի այդ խնդիրները կարծես թե այլ հարթության մեջ։ Իհարկե բոլոր երկրների հետ խնդիրները առանձնահատուկ են, բայց ես այստեղ եւս մի կարևոր դիտարկում անեմ, որ օրինակ ՆԱՏՕ-ի համագործակցությունը Վրաստանի հետ ինչքանով որ դա կա, մեծապես իրականացվում է հենց թուրքական կողմից։ Այսինքն թուրքական, ուրեմն, զինվորականների կողմից, թուրքական, ուրեմն, ներդրումների հաշվին եւ այլն։ Նույնը կարելի է նաեւ ասել կենտրոնասիական երկրների հետ կապված։ Կան որոշակի, ուրեմն, ավելի դրական համագործակցության արդյունքներ, օրինակ նույն Ղազախստանի հետ կապված, որտեղ նույն Ղազախստանն էլ հանդիսանում է ՀԱՊԿ-ի անդամ։
Այսինքն դա ավելի ակտիվ քաղաքականության արդյունք պետք է լինի։ Իհարկե ՀԱՊԿ-ն սահմանափակող դեր խաղում է, բայց ակտիվ աշխատանքի դեպքում հնարավոր է հասնել ինչ-որ ուրեմն զարգացումների, ձեռքբերումների, մանավանդ որ այս փուլում մենք տեսնում ենք այսպես վերափոխվող աշխարհը եւ վերափոխվող բոլոր տեսակի գործընթացները։ Շնորհակալ եմ հարցազրույցի եւ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, լսեցինք թուրքագետ Նելի Մինասյանին, իսկ մենք շարունակում ենք հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում գլխավոր զարգացումներին։